Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի խոյեշ սա, ձեր աստղաբանական կանխատեսումն 2023 թվականի մարտ ամսվա համար։ Եվ արդեն բազմիցս նշել եմ, սիրելի բարեկամներ, որ մարտը այս տարվա ամենաբեկումնային, շատ բուռն փոփոխություններով լի ամիս է լինելու, դա վերաբերվում է և ռազմաքաղաքական իրավիճակին ամբողջ աշխարհում, ինչպես նաև բնականաբար վերաբերվի անհատական, այսպես կանխատեսումներին, ամպես որ մարտը այն ամիսն է լինելու, երբ փոփոխությունները արագ կերպով այսպես բախելու են ձեր կյանքի դուռը և դիմակայել այդ փոփոխություններին պարզապես այլևս հնարավոր չի լինի։ Դե խոյերը սիրում են փոփոխություններ, ակտիվ էսպես կյանք են սիրում խոյերը, այնպես որ իհարկե խոյերի համար կարելի ասել ընդհանուր առմամբ բարենպաստ է լինելու 2023 թվականի մարտ ամիսը, նրանք վճռական են, պատրաստ են փոփոխություններ, էսպես ասած, և այդ պատճառով ընդհանուր առմամբ կարելի ասել, որ ամիսը շատ բարենպաստ կլինի ձեզ համար խոյեր։ Լսեք այս վիդեոն մինչև վերջ և ամեն ինչ կիմանաք։ Ամիսը սկսվում է շատ, իհարկե դուք գիտեք արդեն այդ հիանալի երջանկության, հաջողության, բախտավորության որակների, Յուպիտերի և Վեներայի միությամբ, սիրելի խոյեր, և իհարկե արդեն ասել եմ ես փետրվարյան կանխատեսման ժամանակ, որ այդ միությունը մարտի արդեն փետրվարի 27-ից կայանալու է և տեղի կունենա մինչև մարտի 4-ը, այսինքն մարտի 1-ից մարտի 4-ը մեծ փոքր երջանկությունների մոլորակներ Վեն Ներան և Յուպիտերը միանալու են ձեր իսկ աստղակերպում, սիրելի խոյեր, և այդ պատճառով այսպես շատ լավ օրեր են, մարտի սկզբի օրերը շատ բարենպաստ օրեր են, թե եթե նայենք Վեներայի հարթության մեջ, Վեներան ձեր ֆինանսների հովանավորն և հարաբերությունների ամուսնության մոլորակն է։ Ճիշտ է, խոյ նշանում, գիտեք, սիրելիներս, որ Վեներան ընկած է, այսինքն թույլ է, նրա ղեկավարությունը խոյի դիմակայած կշերքում է և ցուլ աստղակերպում է, այնպես որ հենց խոյ աստղակերպում Վեներան թույլ է, և ընդհանրապես թույլ Վեներան ու խոյ նշանում Վեներան շատ դառնում է շատ անհամբեր, շատ այսպես կրքոտ, չգիտեմ, և ընդհանրապես այս դիրքը բարենպաստ է ամեն տեսակ ռազմական ծրագրերի մշակման, ընդհանրապես ռազմավարության մշակման համար այս դիրքը շատ բարենպաստ է։ Դե համաշխարհային մակարդակով մենք գիտենք արդեն ինչ է տեղի ունենում, այդ սպառազինությունների աճ է տեղի ունենում, արդեն քանդվել է այդ ատոմային զենքի չտարածման մասին պայմանագիր ըստեղության վերացվել է, ու ոչ ոք չի ուզում հետևի այդ պայմանագրին, և սա շատ այսպես մտնում է այս կրքոտ Վեներան, Վեներայի այսպես նկարագրի բնութագրի մեջ, հասկացակ, այնպես որ Վեներան խոյ նշանում բացի դրական, իսկ իհարկե ձեզ համար անձամբ խորշը դրական, այսինքն ընդգծվելու է ձեր այսպես հմայքը, գեղեցկությունը, ձեր ակտիվությունը այսպես, թե կանաց մոտ, թե տղամարդկանց մոտ այդ դրական, պոզիտիվ ակտիվություն է տեղի ունենալու կյանքում, դինամիկա է ավելանալու կյանքի մեջ, դե ռազմաքաղաքական դաշտում արդեն կանխատեսումը պարզ է, թե ինչ է լինելու, իսկ Յուպիտերը, սիրելի խոյեր, ղեկավարում է ձեր 9-րդ աստղատունը, այսինքն ճամփորդություններ, չգիտեմ, տարբեր արտասահման, ուսում, արտասահմանցիների հետ կապեր նաև, և նաև ընդհանրապես 12-րդ տունը, այսինքն ձկների ղեկավարն է Յուպիտերը, և դա նշանակի հեռավոր ճամփորդություններ կամ ինչ-որ կապեր արտասահմանցիների հետ, արտասահմանից կարող է գումար ստանաք, հնարավոր է նաև առաջարկություն արտասահմանցու կողմից լինի ձեզ, այնպես որ
շատ բուրըն են անցնելու այդ մարտի առաջին օրերը, նոր ծանոթություններ, նոր առաջարկություններ, նվերներ, նաև 9-րդ տունը ընդհանրապես հովանավորում է նաև դատավարությունները, եթե դուք դատական ինչ-որ պրոցեսների մեջ եք ներգրաված, ապա և դուք խո եք, ապա դուք անպայման կշահեք այդ դատերը, սիրելիներս։ Մի խոսքով հաջողությունը և լիությունը ձեզ ուղեկցելու է հատկապես մարտի սկզբի օրերին, սիրելի խոյեր։ Անձնական կյանքում նաև հնարավոր է ամուսնություն, ես արդեն ասել եմ փետրվարյան կանխատեսման ընթացքում, որ դա շատ լավ է այդ օրերը, փետրվարի վերջը և մարտի սկիզբը շատ լավ են ամուսնության համար։ Դե, եթե կամ նշանադրության համար, եթե դուք արդեն հանդիպել եք ձեր կյանքի երկրորդ կեսին և չգիտեք որ օր ընտրեք, ապա այս օրերը շատ բարենպաստ են, սիրելիներս, որտև հաճախակի եք հարցնում, իսկ որ օրն է լավ ամուսնանալ, այդ ձեր հարցի պատասխանը, թե խո եք նամանում, ընդհանրապես բոլորի համար բարենպաստ են այդ օրերը, սիրելի բարեկամներ, բայց հատկապես խոյերի համար պարզապես աննկարագրելի լավ է, նաև լավ է հղիանալ այդ օրերին և նականաբար երեխանը, որտև Վեներայի Յուպիտերի միությամբ ծնվում են արդեն հաջողակ երեխաներ կլինեն։ Մարտի 3-ին, սիրելի խոյեր, Մերկուրին կապի և հերը հաղորդակցյան մոլորակը մուտք է գործում ձկներ աստղակերպ, այսինքն դե ձկները 12-րդ տունն է, այսպես դուք հնարավոր է ժամանակավորապես այդքան չցանկանաք շփվել, այսպես ասած ավելի շատ բարփակվեք, կամ եթե ծրագրավորում եք ինչ-որ հերավոր ճամփորդություն, այդ ժամանակ այդ ճամփորդությունը մի քիչ խոչընդոտների կհանդիպի, այնպես որ դու կարող եք ուրիշ ժամանակ մեկնել, բայց քանի որ Մերկուրին թույլ է ձկներում, նա գտնվում է այնտեղ անկման մեջ, վտարման մեջ, այնպես որ բարենպաստ շրջան չէ ճամփորդությունների համար, բայց բարենպաստ է բժշկական հետազոտությունների համար, կարող եք անցնել ինչ-որ բժշկական հետազոտություն, որովհետև 12-րդ տունը նաև հիվանդանոցների տունն է։ Ամսի 7-ին, մարտի, սիրելիներս, լիալուսին է, ուրեմն կույս աստղակերպի 16-րդ աստիճանում և դա իմջալոց ձեր 6-րդ աստղակերպում է հայտնվում այդ լիալուսինը, մեծ ուշադրությունը պետք դարձնել այս ամիս առողջությանը, որովհետև մոլորակների մեծ մասը կուտակված են լինելու ձեր 6-րդ տանը և համենայնպես ամսվա սկզբից 6-րդ տանը և 12-րդ տանը, որովհետև արեգակը ձկներում ևս գտնվելու է ձեր 12-րդ, ասիք մինչև մարտի 20-ը արեգակը գտնվելու է ձկներում և ձեր 12-րդ աստղատան է, սիրելի խոյեր, ամպես որ ուշադրություն դարձրեք առողջության, ընդհանրապես 6-րդ տունը դա առօրեականի տունն է, ինչ-որ հանգամանքների հայտ կգան ձեր առօրյական կյանքում, որոնք խնդիր են առաջացնում ձեր լավ զգացողությանը, ձեր առողջությանը, ինչ-որ խոչընդոտում են, այդ խնդիրները պետք է վերացնել։ Նաև աշխատանքային վայրում ինչ-որ հանգամանքների հայտ կգան, որոնք նույնպես խանգարում են ձեր առաջխաղացմանը, դրան ուշադրություն դարձրեք և վերացրեք այդ ամենը։ Եվ նաև ընդհանրապես լիալուսին ամեն ինչ ավարտի է հասցնում, այսինքն եթե ինչ-որ նախագծեր ունեք, որոնք սկսել եք և ավարտին չեք հասցրել, ապա շատ բարենպաստ է այժմ ի վերջո ավարտի հասնել, այսինքն մինչև մարտի կեսերը ավարտին հասցնել այդ ձեր նոր ծրագրերը։ Շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունենալու մարտի ամսվա ընթացքում և հատկապես այդ 3 չարաբաստիկ ծանր մոլորակները, հատկապես 2-ը ծանր են, մյուսը Մարսն է, այդքան էլ դանդաղաշարժ չէ, բայց այդ 2-ը Սատուրն ու Պլուտոնը բավականին դանդաղաշարժ են և նրանք հազվագյուտ են փոխում իրենց գտնվելու նշանը։ Եվ ահա մարտի 7-ին, ընդհանրապես մարտի 7-ը շատ կարևոր օր է, որտեղ և լիալուսին է, տեսնում եք
ենք, եւ Սատուրնի դիրքը փոխում Երևանի ժամանակով 17:39 րոպեին Սատուրն մոլորակ, այդ չարաբաստիկ մոլորակը, սամանապակումներ բերող մոլորակը, ամեն ինչը սեղմող, նվազեցնող մոլորակը հայտնվում է ձկներում, եւ ձեր սիրելի խոհեր 12-րդ աստղատանը, լիեն մոլորակները 12-րդ աստղատանը, դա նշանակում է, որ դուք պետք է թոթափեք, ազատվեք ինչ-որ հին խնդիրներից կամ հոգեբանական բլոկներից, ինչ-որ կոմպլեքսներից, հա, որոնք ձեզ խանգարում են առաջ խաղացման մեջ լինել, այսինքն զարգանալ։ Եվ քանի որ եւ արևն է, արեգակն է գտնվում, եւ Նեպտունը արդեն 2011 թվականից նաեւ Նեպտունն է գտնվում ձեր 12-րդ աստղատանը, եւ այժմ Սատուրնը եւս ամսի 7-ին մարտի մոտ մտնում է այդ 12-րդ աստղատուն, ապա ձեզ անհրաժեշտ է ազատվել, թոթափվել այդ բարդություններից, հոգեբանական ինչ որ խանգարող հանգամանքներից, խանգարող ծրագրերից, որոնք այսպես կախված են դամոկլասերին ման ձեր վրա, բայց իրականում դա այնքան էլ այդպես չէ, ինչքան դուք կարծում եք, ինչքան դուք այսպես խտացնում եք գույները, իրականում հնարավոր է այդ ամեն ինչից ազատվել։ Եվ հայտնվելով իհարկե 12-րդ տանը, դա 12-րդ տունը կարող է խորհրդանշել նաև էմիգրացիա, շուրջ 3 տարի Սատուրն օրակը գտնվելու է ձեր 12-րդ աստղատան, այսինքն ձկներում, եւ եթե դուք նպատակ ունեք արտագաղթելու երկրից, ապա պետք է նախապատրաստեք փաստաթղթեր, ինչ որ հավաքեք անհրաժեշտ բոլոր այդ թղթերը, որպեսզի ձևակերպեք այդ էմիգրացիա։ Ու նաև կարող է խորհրդանշել մեկուսացում, ընդհանրապես նաև հեռավար աշխատանք կարող է նշանակել, հնարավոր պետք է մեծ ուշադրություն դարձնեք, սիրելի խոհեր, ձեր առողջության, եթե Սատուրնը 12-րդ տունը, դա առողջության տունն է, 12-րդ տունը խորհրդանշում է նաև ամեն մութը, անհայտը, այսպես խորհրդավորը, մոգականը, էզոտերիկան, մոգությունը, ինչ-որ մեդիտացիաները, եւ կոնտակտ է ստեղծում այլ աշխարհների հետ, այսինքն հանդերձյալ աշխարհի հետ կամ ձեր նախնիների հետ դուք կարող է ինչ-որ կապ հաստատեք, այդպես ստացվի, որ դուք շփում ունենաք այդ աշխարհի հետ, անգամ եթե դուք չեք հավատում այդ ամենին եւ համարում եք դա հիմարություն, բայց այնուամենայնիվ այդ ժամանակ, այդ 3 տարիների ընթացքում այդ կապը առավելապես հզոր է լինելու։ Ես հիշում եմ, երբ 2009 թվականից սկսած, հենց 2009 թվականին էին այդ իրադարձությունները, երբ Սատուրնը մոտ գործեց իմ 12-րդ աստղատուն, կույս նշանի մեջ տեղում էր հայտնվել, ես ուրեմն այդպես ստացվեց, որ սկսեցի շփվել այդ վերելք ակումբի հետ, այնտեղ ես դասախոսություն կարդացի հա ցեղասպանության վերաբերյալ եւ նրա կապ աստղերի հետ, հենց այդ մեր երկիր մորակին ամենամոտիկ գտնվող Ապրոքսիմա Ցենտավրի աստղի հետ կապված, եւ այնտեղ այդպես ծանոթություններ եղան տարբեր մարդկանց հետ, որոնք բավականին խորացած էին այդ էզոտերիկայի առասպելների եւ այլն, եւ ինձ մոտ այդ ամենի ազդեցության տակ սկսեց հաստատվել կապ մեր ազգային էգրեգորի հետ եւ մեր սինկլիտի հետ հայկական, եւ ես արդեն սկսեցի շփվել կոնկրետ, սկսեցի տեսնել Վարդան Մամիկոնյանին, սիրելի բարեկամներ, այդ ժամանակ է դա տեղի ունեցել, իսկապես երբ Սատուրնը գտնվում է 12-րդ աստղատանը, մեր շփումը, մեր կապը անդրշիրիմյան, ինչ որ անդրկողմյան աշխարհի հետ, հեքիաթային առասպելական անգամ աշխարհի հետ ավելի խորանում է, եւ ես շատ բաներ այդ ժամանակ հասկացա, շատ ինֆորմացիաներ ստացա, եւ մի խոսքով ուշադիր եղեք նաեւ ձեր երազների, զգացողությունների նկատմամբ մարտի 7-ից հետո հատկապես, սիրելի խոհեր։
Հաշատ խորացանք Սատուրնի ոլորտը, որովհետև դե գիտեք, ես որոշել եմ առանձին եթեր նվիրել Սատուրնին, Սատուրնի տեղափոխությունը ձուկ աստղակերպ ինչ կտա այդ բոլոր 12 կենդանակերպերին, ես դրան առանձին եթերով կանդրադառնամ, սիրելիներս, իսկ մարտի 17-ին Սիրիով գեղեցկության մոլորակ Վեներան մուտք է գործում ցուլ, սիրելի խորիեւս, ձեր երկրորդ աստղատունը, որը հնարավոր է նոր եկամուտներ ձեզ բերի, նվերներ, ինչ-որ ինքնագնահատականի բարձրացում, մի խոսքով շատ բարենպաստ է ձեր համար ֆինանսական ոլորտը, հատկապես սիրելի խոհեր այս ամիս, ամսի ուրեմն 19-ին, մարտի 19-ին Մերկուրին մուտք է գործում խո և ձեր առաջին աստղակերպը, աստղատուն է սիրելի խոհեր, նու այստեղ սա նշանակում է կապերի ակտիվացում, նոր ծանոթություններ, ինչ որ եթե դուք վաղուց սպասում եք, ինչ որ նամակ կամ ինչ որ լուր կարևոր գործի հետ կապված, ապա կստանաք ամսի 19-ից հետո, սիրելիներս։ Մերկուրից անմիջապես հետո, սիրելի բարեկամներ, մարտի 21-ին Արեգակը մուտք է գործում խոյ աստղակերպ և կայանում է աստղաբանական նոր տարին, այսպես ասած սկսվում է գարնանային գիշերը հավասարը, և դա տարվա ամենակարևորագույն 4 կետերից մեկն է, որը պայմանավորում է հետագա զարգացումը իրադարձությունների տարվա, այնպես որ այդ մարտի 21-ի քարտեզի վերլուծությունը շատ կարևոր է, սիրելի խոյեր, իսկ մարտի 21-ի ուշ երեկոյան Երևանի ժամանակով կկայանա մարտյան նորալուսինը, դա նոր ծրագրերի մասին է, նոր մտահղացումների մասին է, այնպես որ շատ բարենպաստ ամիս է, ինչ որ նոր գործ սկսելու համար, սիրելի խոհեր, եթե դուք վաղուց դրա մասին երազել եք։ Հատկապես իհարկե այդ նորալուսինը կազդի այն խոհերի վրա, ովքեր ծնվել են մարտի 21-ից 30-ն ընկած ժամանակահատվածում։ Եվ ի վերջո երկրորդ ծանրագույն մոլորակը, որը փոխում է իր դիրքը մարտ ամսին, դա լինելու է Պլուտոնը։ Դա տեղի կունենա մարտի 23-ին, Պլուտոնը առաջին անգամ մուտքը գործի ջրհոս, սիրելի խոհեր, և ձեր 11-րդ աստղատունը, իսկ 11-րդ աստղատունը միջավայրի մասին, այսինքն եթե նախորդ 15 տարիների մեջ դուք զբաղվել եք ձեր կարիերայով, գործնական հաջողություններ, դուք Պլուտոն անցնում էր 10-րդ աստղատնով, ապա հիմա նա մոմուտք է գործում 11-րդ աստղատուն և ձեր միջավայրում մեծ փոփոխություններ տեղի կունենան, ապես Պլուտոնը խորհրդանշում է բարձր դիրք, բարձր դիրք ունեցող ինչ-որ միջավայրում դուք կհայտնվեք, հնարավոր է սկսեք շփվել, չգիտեմ, քաղաքական գործիչների, դիվանագետների հետ կամ ընդհանրապես իշխանություն ունեցող մարդկանց հետ ավելի շատ լինեն ձեր կոնտակտները, այս ընթացքում Պլուտոնը 20 տարի շարունակ մնալու է ջրհոսում և ձեր 11-րդ աստղատանը, սիրելի խոյեր, այս տարին ընդհանրապես 23 թվականը ձեր համար լինելու փոփոխությունների տարի, այսպես անցումնային տարի, որովհետև արդեն հիմնական կերպով Պլուտոնը կմտնի ջրհոս միայն 24 թվականի նոյեմբերի 20-ից հետո, իսկ մինչ այդ աստիճանաբար ձեր կյանքում այդ մի 1.5 տարվա ընթացքում կլինեն զգալի փոփոխություններ, նաև հնարավոր է աշխատանքային փոփոխություն, հնարավոր է դուք որոշեք ընդհանրապես դուրս գալ այդ աշխատանքից և ինչ-որ օնլայն բիզնես օրինակ հիմնել և դրանով զբաղվել միայն։ Պլուտոնին եւս, սիրելիներս, ես կնվիրեմ առանձին վիդեո, ամենայն հավանականությամբ եթեր կկազմակերպենք Պլուտոնի հետ կապված, եւ մարտի 25-ին, սիրելի խոյեր, Մարսը, դա երրորդ չարաբաստիկ մոլորակը, մուտքը գործի ուրեմն Խեցգետին եւ ձեր 4-րդ աստղատունը, նու սա խորհրդանշում է ինչ-որ ընտանեկան խնդիրներ, առհասարակ հատկապես խնդիրներ տղամարդկանց հետ, մամուսնու հետ,
հետը, տղայի հետ ձեր, եթե տղա երեխա ունեք, տղայի հետ կոնֆլիկտներ, նաև հնարավոր է անշարժ գույք վաճառեք այս ընթացքում, եթե մինչ այդ մարսը գտնվում էր ձեր երրորդ աստղատանը, դուք չեք կարողանում վաճառեք այդ գույքը, ապա մարտի 25-ից հետո դա ավելի իրատեսական կլինի։ Դե գիտեք, որ Յուպիտերը սիրելի խոր շարունակում է գտնվել հենց ձեր իսկ աստղակերպում, և ձեր իսկ աստղակերպում նա կգտնվի մինչև 23 թվականի մայիսի 16, ամպես որ դուք մշտապես կզգաք այդ բարի մարդկանց օժանդակությունը, օգնությունը, պահապան ձեր հրեշտակների օժանդակությունը, օգնությունը, բոլոր բարդ իրավիճակներից դուրս կգաք։ Եվ հատկապես կզգան այդ Յուպիտերի բարեր առազդեցությունը անխոերը, ովքեր ծնվել են ապրիլի 1-ից 10 ընկացամնակահատվածում, իսկ մարտի վերջում արդեն 30-ից 31-ին մարտի սիրով գեղեցկության Վեներան կմիանա Ուրան մոլորակի ձեր երկրորդ աստղատանը սիրելի խոյեր, և դա կնշանակի, որ ընդհանրապես երկրորդ աստղատունը խորհրդանշում է եկամուտներ, նաև քանի որ Ուրանը այստեղ հնարավոր են անսպասելի ծախսեր կամ անսպասելի առաջարկություն կստանաք ինչ-որ նոր բիզնես սկսելու, նոր գործ դնելու վերաբերյալ, այնպես որ շատ բարենպաստ ամիս է ձեզ սպասվում, սիրելի քոյեր, ես ձեզ ցանկանում եմ ֆանտաստիկ մարտ ամիս, կհանդիպենք։